դոլարը գնելով տնտեսությունից, որը նաև մեր ընդլայնող քաղաքականության մի մասն է, որի մասին քիչ առաջ խոսում էի, դա էլ վերում է տնտեսական ակտիվության բարձրացմանը, և նաև որոշակի այլ փոփոխություններ ենք արել մեր պարտադիր պահոստավորման մասով, դրա արդյունքում մենք մոտավորապես 300 միլիարդ դրամ ենք ներարկել մեր տնտեսություն բանկերի միջոցով։ Սա, եթե սա, եթե բավարարում ես հարցի պատասխանը։ Ներով ինչ փոփոխություններ են ակնկալվում այս ոլորտում։ Այսինքն կմեծանան պահոստները։ Իհարկե կմեծանան, դրա մասին խոսեցի, շատ դժվար է ասել, եւս 2 ամիս կա ու դա կախված է նաեւ միջազգային միտումներից, աշխարհակաղակական զարգացումներից, գնաճից եւ այլն, շատ ցուցանիշներից։ Բայց միանշանակ է, որ մենք ունենալու ենք, այս պահին ունենք ավելի բարձր, դրա մասին արդեն հստակացի, ու կանխատեսումը այդպիսին է, ասենք, նույնիսկ չլնելով, չգիտեմ, օպտիմիստ, լինելով շատ ռեալիստ, պրագմատիկ, ես կարող եմ ասել, որ այս տարվա պահոցները կլինեն ամենաբարձրը։ Պարոն Ջավարյան, աշխատավարձերի մասումն է, 2020 թվականին պետ բյուջեի բազմաթիվ աշխատավարձեր կենտրոնական բանկի նկատմամբ նախատեսվում է։ Մենք չենք նախատեսել, նախատեսել ենք բնականոնաճ 1.9%-ական տոկոսով, ես դրա մասին քիչ առաջ խոսեցի, և մեր աշխատավարձները համաձայն գործող օրենքի, համաձայն կենտրոնական բանկի մասին օրենքի պետք է լինեն առևտրային բանկերի միջին աշխատավարձերից ոչ ցածր, ավաղ այս պահին ցածր են, ու մենք չենք ուզում այդ տեմպը դնենք աշխատավարձների բարձրացման մեջ, որովհետև առևտրային բանկերում ավելի բարձր տեմպերով են աշխատավարձները բարձրանում։ Մենք վերջի տարիներին մենակ անդրադարձել ենք այդ բնականոն աճերին, կապված ստաժի հետ, փորձառության հետ եւ այլն։ Պարգևում ջահեր։ Այդ ամբողջը իրար հետ։ Հանջավետյան, այսքան մասնավոր հատվածի հետ մրցունակցի աշխատավարձը։ Այս պահին ոչ, ես նկատի ունեմ, եթե նկատի ունեք առևտրային բանկերը, մենք դեռ մրցունակ չենք ու դրա համար բավականին լուրջ հոսելիություն ունենք կենտրոնական բանկից։ Մենք տարեկան միջին ունենում ենք 50-60 հոգի, այս տարի 100-ից ավել աշխատակից դուրս է եկել։ Եթե լավ եք աշխատել, ինչու կառավարությանը չեք դիմում փոխել այդ գործարկիցը, կամ դա ինչով է փոխվում, եւ որ ասում եք, ինչպես է կարգավորվում օրենքը։ Երևի հարցը ճիշտ չհասկացա, բայց ասում եք հատուկ կարգա, որով աշխատավարձը չափվում է կենտրոնական բանկ։ Չէ, չէ, այդ օրենքով է կարգավորվում, մենք կառավարության հետ, բյուջեի հետ որևէ կապ չունենք կենտրոնական բանկ այդ առումով, մենք փողը բյուջեից չենք ստանում, այլ մենք ինքներս մեր փողն ենք օգտագործում աշխատավարձ տալուց, ու աշխատավարձ տալուց մենք գործում ենք համապատասխան օրենքի։ Դա կարգավորվում է օրենքով։ Դե, չէ, նորմալ է, օրենքի վերանայման կարիք չկա, այս պահին ես ուզում եմ ասեմ, որ այս պահին 8%-ով առևտրային բանկերը օրինակ կանխատեսում են հաջորդ տարվա համար աշխատավարձների բարձրացում։ Մենք առաջարկել ենք 1.9%-ական։ Այն էլ ամբողջությամբ դա վերաբերվելու է բնականոն աճին, ոչ թե չենք նախատեսել աշխատավարձի աճ։ Մենք հետ ենք մնալու այդ առումով առևտրային բանկերից։ Պարոն Ջավարյան, մի հարց էլ քրեական գործերի կորուպցիայի դեմ պայքարի Հայաստանից կապտրանի արտահոսքի։ Գիտեք ինչ, Հայաստանի արտահոսքի, կապիտալի արտահոսքի մասին եթե խոսում ենք, այդ պարագայում մենք 500 միլիոն դոլար առաջ չենք ելնի։ Մենք հիմա պիտի ծախած լինենք, եթե արտահոսք լիներ, իսկ մենք գնել ենք դոլար, այդ նշանակում է ներհոս կա, ոչ թե արտահոսք։ Եվ կարող եք ֆիքսել, որ պահուստների առումով խնդիր չունի կենտրոնական։ Կարող եք ֆիքսել, որ չունի։ Մենք տենց երևույթներ չենք տեսել, տենց երևույթներ հենց տեսնենք, համապատասխան ծառայություններ ունենք, ներհոսք ունենք, իհարկե։
Այդ գենատականը չեմ ուզում կոնկրետ գործառույթին տան, բայց ես վստահ եմ, որ այդ մեքենաները, որ գնել են, կվաճառեն, որովհետև տենց խոչընդոտ չի լինելու վաճառքի վերաբերյալ, լինելու է խոչընդոտ գնելու այդ մեքենաները ներկրելու մասով, թե չէ, ոնց որ հետ այնց խոչընդոտ չկա հաջորդ տարի։ Դա այդ երևույթի մասին կարելի է երկար խոսել, բայց հլը դեռ ուսումնասիրած չի ամբողջությամբ այդ երևույթը, այս պահին ես գիտեմ, որ այս տարի նախատեսվում է 150,000-ից ավել նախատեսվում է մեքենաներ։ Եվ ընդհանրապես կեսաթոշակներին ավելացման եւ աշխատավարձերին նրանք պահանջարկի ավելացումը ավելացումի փոխով գնաճային ճնշումը ողջունում։ Դե տեսեք, հիմա ավելի շատ մեզ քննադատում են ցածր գնաճի համար, ոչ թե բարձր, ես էլ դեր նման մտածում եմ, որ ցածր գնաճը ամենակարևոր երևույթը գնաճային սպասումները, որը ի սպառ բարձր գնաճային սպասումները վերացել է Հայաստանի Հանրապետությունում, ինձ թվում է դա կարելի է անվանել մեր լավագույն, ասենք, մեղափոխություն, դրան չի կարելի ասել, ինչ-որ ձեռբերումներից մեկը։ Պանջաբայցյան տնտեսության մեջ հնարավոր ռիսկերի դեպքում, արդյոք մեր երկիրը մեր տնտեսությունը պատրաստ է այդ ռիսկերին դիմագրավել, ինչ է կարծում։ Դա մեր գործն է, գնահատել այն ռիսկերը, որոնք առկա են այսօր տնտեսությունում, համաշխարհային տնտեսությունում եւ այն ռիսկերը, որը կարող են գալ այլ երկրներից, ու համանդրությամբ ամրագրված է, որ մենք պատասխանատու ենք թե գների, թե ֆինանսական կայունության համար։ Ինձ թվում է մենք մեր գործը նորմալ իրականացնում ենք։ Աշխատում ենք այսօր դրա վերաբերյալ մենք որոշակի ինչ որ բաներ, կարծեմ մեր լրատվականը կոմունիկացիա արել է, աշխատում ենք հետներ, ես վստահ չեմ, որ մեր գործընկերները այս պահին պատրաստ կլինեն ընդունելու այն որոշակի տեխնիկական սխալները, որը կան, բայց դա ոչինչ, դա թույլ կտա մեզ հաջորդ տարիներին ավելի հստակ պատկեր ունենալ այն երևույթների, որոնք կան Հայաստանի Հանրապետությունում եւ երկյակի ստանդարտների բացառությանը, ասենք որ ուրիշ երկրում այլ ձև մոտեցում լինի, մեր երկրում այլ։